Ծարավ աղբյուրում ֆուտբոլի ֆեդերացիայի հարևանությամբ փակ նորակառույց թաունհաուսների թաղամասում վաճառքի 250 քառակուսի զրոյական թաունհաուս։ 6 հատ թաունհաուս, 5-ը բնակեցված է, մեջտեղինը վաճառվում է։ Էլիտար փակ թաղամաս է, ավտոկայանելու տեղերով, նավեսներով, կանաչ զոնայով։ Էս մեկը վաճառվում է 250 քառակուսի, բակային հատված ունի, տեռասա ունի, տեռասայից գեղեցիկ տեսարան ունի, արժեքը 365 հազար դոլար։ Ուշադրություն, տան առաջին հարկում ենք, լույսի, ջրի, գազի բաժանորդ է։ Տունը կարանք փոխանակենք կենտրոնում լավ բնակարանի հետ։ Առաջին հարկում ունենք առանձնացված խոհանոց, պահեստային, պահարանային հատված, սանհանգույց, մեծ ընդարձակ հյուրասենյակ, որտեղ ունենք ելք դեպի բակային հատված։ Բակը մոտավորապես 100 քառակուսի է։ Երկրորդ հարկի նախասրահում կա հեծանիվ ու 3 ննջարան։ Էս երկու ննջարաններն ա, մեկը բաց պատշգամբով, միջանկյալ ունենք սանհանգույց լոգասենյակ և երրորդ ննջարանը։ Նախասրահում էլ ունենք բաց պատշգամբ, բարձրանանք վերևի տեռասային հատվածն նկարենք։ Ուշադրություն, ես տեռասայում եմ, ունենք գեղեցիկ տեսարան, բակային հատվածը ցույց տամ ձեզ։ Սիրուն աշուն ա, ստեղ սաղ վերանորոգած ա, մենակ մերն ա մնացել։ Տեռասային հատվածում ունեմ մի հատ սանհանգույց, մի հատ ննջասենյակ, ստեղ էլ երեխեքի համար դաս սովորելու տեղ ա լինելու։